Բարևձեցի Միշացելի աղջիկներ, այսօր ուզում եմ ես ֆիրմայի մասին խոսել, ինքը դուխի է, նարկոտիկ դուխին է վերցրել, սա վերաբերաբերալ ես վիդեո ունեմ, Վաշամի մազերի դիմակ, որ գնել էի, մի քանի բան էլ էի գնել խանութից, այդ ընդհանուր վիդեոմ եմ էլի ցույց տալիս, սրանից մի երկու վիդեո առաջ կարաք նայեք, տեսնեք, ինքը չինական է, այսպիսի սնակներ ունի, տարբեր սրվակներով դուխիները վաճառքի հանում, այսպիսի սնակ, որ տեսնեք, այդ բոլորը այդ նույն ֆիրմայինն է, չինական։ Սա ես Երևան քաղաքից եմ գնել, Ուրարտու խանութից, բայց հետո Վանաձորում էլ ու տարբեր խանութներում է նկատեցի, Սիքստի խանութում է նկատեցի, 450 դրամ, ես դա 650 դրամով էի գնել, նարկոտիկ դուխին ուղղակի ինձ հետաքրքրում էր, դրա համար վերցրեցի, հետո 650 դրամ էր, մատչելի էր, որոշեցի վերցնեմ, ինչ պիտի ասեի, հա, Սիքստիում ամեն դուխի չկար ինչ այլոց, նաև այս դուխիներից ամեն հոտ չէր, որ ստոյկի էր, սա մեջների համեմատած ստոյկին էր, Սիքստիում, որ 450 դրամը վաճառում են, կարծեմ հիմնականում մուսկո էլ ու մի քանի դուխիներ էր, ամեն տեսակի դուխի չկար, օրինակ այս ֆիրմայի Էկլատ Լամբինի հոտը ընդհանրապես չէր մնում, դրա համար ես սա վերցրեցի, հոտը ոնց է մնում, ничего себе, այնց 650 դրամին համարժեք է մնում, պայուսակի մեջ ուղղակի ունենալու համար հարմար տարբերակ է, դրսում ուղղակի ցանել վրա, նարկոտիկ դուխին ես շատ շուտ խանութում հոտը փորձել էի, ուզում էի վերցնել, բայց լավ թանկ էր, բայց այդ հոտ ինձ ընդհանրապես դուրս չեկավ, դա մոտ երևի 6-7 տարի առաջ, այս վերջերս իմ ընկերուհիների վրայից ես օծանելիքի հոտ էի զգում, որը որ ինձ հետաքրքիր էր ու դուր էր գալիս, բայց նաև չէի հարցնում այդ ինչ դուխի է, հետո միամիտ աչքս ընկավ, որ դա նարկոտիկ դուխին է, ու այս վերջերս որոշել էի, որ գնեմ մի հատ տեստերը փորձեմ, եթե զգամ լավն է, քիչ միլիովը կվերցնեմ, որովհետև ես դուխիներից ալերգիա ունեմ, կարող այդ դուխինից դուր գա, հետո չկարողանեմ օգտագործեմ, բայց քանի որ դեռ չէի գնի ու վստահ չէի, որ ինձ դուր կգա, ուրիշների վրայից կարող է հոտը զգում եմ դուր ա գալիս, օրինակ էվիդենսը ես մի քանի հոգու վրա զգացել եմ այդ հոտը, ինչ շատ դուր ա եկել, բայց նաև ասեմ, որ այդ անձնավորությունները մեր մեքենան նստել էին ու այդ էվիդենսի հոտը կպել էր ամբողջ մեքենայի մեջ, ու հետո որ ես նստում էի, ես ուղղակի այդ հոտը մի հատ զգայի, լավ էր, բայց հետո որ նստում էի մեքենան, այդ հոտը անդադ քթից էր խփում, վատանում էի, այս վերջերս էլի էվիդենսի տեստերը տենց փորձեցի, մի հատ հասկանամ ինչ դուր ա գալիս, թե չէ, ինքը սկզբից հոտը լավը չի, հետո լավ բացվում ա, հոտը ինչ դուր ա գալիս, ուղղակի ինչ որ մեկի վրայից որ զգում եմ, զգամ ու անցնեմ, լավ ա, բայց որ ցանեմ ու անընդհատ այդ հոտը ես զգամ, անգամ որ մեր մեքենան նստում էին ու այդ հոտը արդեն կպչում էր մեքենայի մեջ, այդ հոտը զգում էի, սրտխառնոց էր առաջացնում, իմ մոտ գլխացավ ու ուժեղ սրտխառնոց առաջացնում այդ հոտը, ես լավա չառա, ես որոշել էի առնեմ ու հենց օրիգինալ տարբերակը էվիդենսի, լավա չառա, որովհետև տեստերը գնացի փորձեցի, ձեռքիս վրա ցանել էի ու մեքենայով էլի ճանապարհ էինք գնում, այդ հոտը ինչքան ես զգացի, որ շատ վատ եմ լինում, սիրտս խառնում այդ հոտից, так что օծանելիքների հետ ես շատ վատ ա, իմ շատ դժվարությամբ եմ ընկերանում, ես կարող եմ մեկի վրայից ինչ-որ հոտ զգամ, դուրս գա, բայց հետո գնամ ուզենամ առնեմ, կամ այնտեղ տեստերն է փորձեմ դուրս գա, առնեմ, բերեմ, ցանեմ, զգամ, որ չեմ կարողանում, այդ հոտից ես վատանում եմ, նույնը նարկոտիկի հետ, նարկոտիկն էլ ինձ հետաքրքիր էր, ուզում էի առնեմ, բայց վախեցա շատ գումար վճարեմ, так что ես որ նկատեցի, այս ֆիրմայինը, չինական ֆիրմա է,
չինական ֆիրմայա տարբեր բրենդներ կկնօրինակում է, որոշեցի վերցնեմ, ինչու ոչ, այսպիսի զնակով տարբեր ֆլակոններով դուխիներ ունի։ Այսքան երկար բարակյանքս պատմեցի սուտ նրա համար, թե ինչի մեծ էժանը վերցրելի, որովհետև թանկոկրակ լիք դուխիներ առել եմ, ու որ հիշում եմ ես ինչքան դուխիների եմ փող տվել, ինչքան դուխիներ եմ ուղղակի սրան նրան տվել, որովհետև ես չեմ կարողացի օգտագործեմ, ափսոսս գալիս է, ես երևի չգիտեմ ինչքան ոսկի առած կլինեի այդքան գումարի, մի հատ դուխին տալ 50,000, 60,000, չգիտեմ, 25,000 ու հետո զգալ, որ այդ դուխին չես կարող օգտագործես, գլխացավը առաջացնում, սրտխառնոց առաջացնում, ուղղակի չես կարողանում օգտագործես ու ստիպված նվիրել ուրիշին, այդ իրականում ափսոս է, էլի, այդքան գումար տալ ու չօգտագործել։ Այս վերջի շրջանում իմ թանկ դուխիները վերջացավ, դուխիները կարող որ ես չէի կարողանում օգտագործում, էլի ընկերուհիներիս բան տենց տվեցի, ու հիմա ես թանկ դուխի չունեմ, իմ ունեցած դուխիները մեկը ամոր-ամոր կաշառելն է, մեկը օրիֆլեյմի, երկուսն էլ օրիֆլեյմի դուխիներ է, ինչի եմ օրիֆլեյմի ծառը, որովհետև ստոյկի է, ու 5-6,000 դրամը, 7,000 դրամը չի անցնում, էլի, որ չկարողանամ էլ օգտագործեմ, ոչինչ, 50,000, 25,000 դրամը ուր, 5-6,000 դրամը ուր, զուտ դրա համար որոշեցի էժան տարբերակներ առնեմ արդեն, որ որովհետև ափսոս է այդ գումարը։ Իսկ եթե աղջիկները նայում են այս վիդեոն ու կարող է գիտեն ինչի հետ կապված դա, այդ դուխիների հետ կապված, խնդրում եմ կիսվեք։ Այսքան երկար բարակ խոսացի, ուղղակի ուզում եմ դուխի մասին խոսել, այս դուխին արժե վերցնել թե չէ, ես ճիշտ ասած կասեմ չէ, հոտեր կա, որ մի քիչ մնայունը, հոտեր կա, չէ, այս հոտը նուրբ հոտ է, նուրբ սառը հոտ է, ես ցիտրուս էլ եմ զգում, բայց իր օրիգինալ տարբերակ ավելի ծանր հոտ է, սա մեջը դե ոնց որ տուալետն ավադա լինի, էլի, կրկնօրինակ նա շատ թույլ է ինքը հոտը, բայց ինքը օրիգինալ տարբերակը շատ ավելի թունդ, ավելի ծանր հոտը, որ վրա մնում է, բացվում է, արդեն օդի հետ խառնվելով հետաքրքիր հոտ է ստացվում, շատ հետաքրքիր, ես շատ եմ զգացել այս հոտը կողքիններից վրայից ու ինձ շատ դուր է եկել, так что ովքեր նարկոտիկի սիրահար են, մի հատ գրեք իմանամ ինչն եք այս օտանալիքի սիրում, ես մտածում եմ դեռ գնել օրիգինալ տարբերակը թե չէ, վախենում եմ գնեմ ու չկարողանամ օգտագործեմ, որովհետև օրիգինալի տեստերը փորձեցի, մինչև շատ շատ ծանր ու ծանալիք էր, այս տարբերակը շատ ավելի հանգիստ է, ճիշտն ասած, հա, ինչ էի ուզում ասեմ, Էժան կոսմետիկայի խանութ կա նաև Երևան քաղաքում Մաշտոցի վրա, Մսկիթի դիմաց, Մսկիթի դիմացի մայթում դեպի Փակշուկա գնացող, այդտեղ մի հատ փոքր խանութ կա երկու հարկանի, ուղղակի այդ խանութ ինձ հետաքրքրեց, որովհետև մազերի դիմակ ես որ առել էի, մազերի դիմակի վիդեոն որ ունեմ, Ուաշամի Դուբայի մազերի դիմակ կերատին է, այդ խանութում կա, այտենց դրված էր, նկատեցի, դրամը հետաքրքրեց, այդ խանութ մտա ու նկատեցի, որ այս դուխիներից եկա ու այս նակով տարբեր դիզայնով դուխիներ կա, կար դուխի ուրիշ ֆլակոն, չեմ հիշում, ես էլ 35 միլիլիտր թե քանի, ուրեմն 1350 դրամ էր, բայց բավականին թունդ էր, նա անկավելի ստոյկի էր այդ մյուս սրվակովը, այդ նույն դուխիները ուրիշտեղ էլի կրկնօրինակ էլի, նույն ոնց որ ուրիշ սրվակովը, բայց տարբեր դուխիներ է կրկնօրինակած, 1350 ուրիշ խանութներում ավելի թանկ էր, այդ խանութում կարաք գնաք նայեք, շատ աղջիկներ էին մտնում, ասացին այդ դուխին լավն է, լավ ստոյկի է, ես այդ տեստերը փորձեցի, լավ երկար մնում է ճիշտ ասած հոտը, բայց մի քիչ թունդ հոտ ուներ, տարօրինակ, ես մտածում եմ, չգիտեմ, աղջիկները ովքեր փորձում են, իրանք էլ ասեն արժե արդեն այդպիսի տարբերակներով դուխիներ վերցնել թե չէ, ես մտածում եմ այն դուխիները, որոնց հետաքրքրում է
չգիտեմ, տենց գնամ վերցնեմ, տալ տամ 1350-ի կարգի, վերցնեմ, դուրս կգա, հետո կգնամ օրիգինալը կվերցնեմ, թե միանգամից գնամ օրիգինալը վերցնեմ։ Ես մի ժամանակ shake ֆիրմային էի վերցնում, բայց ես պատերազմից հետո էլ չեմ վերցնում, դա թուրքական էր, բայց ասեմ նայել էր այս չինականի նման, այդ 1350-ի նման բան, միջև սենց թունդ հոտ ուներ ալկոհոլի։ Ասեմ նաև ձեզ, որ այդ 1350 մենակ այդ խանութում էր այդ դուխիները, այդ սրվակով դուխիները, ուրիշ խանութներում 28 էր, ավելի թանկ էր էլի։ Տենց, էդ էլ այդ խանութի տեղը, այդ մազերի դիմակն էլ ում հետարքրում այդ խանութում է կամ սկիթի դիմացի մայթում։ Իսկ այս դուխիները, չգիտեմ, եթե ուզում եք կարակ վերցնեք, ուղղակի մի հատ փորձեք, որովհետև ունենք Էկլատ Լամբինի հոտը չեր մնում։ Պիտի նայեք էլի այս դուխիներից, որի հոտն ակոն է մի փոքր մնում, որ պայուսակի կամ մեքենայի մեջ ունենաք, մի քիչ թարմացնեք ձեզ։ Այսպես, իսկ եթե անկեղծ ես այս դուխիներից ուզում եմ մի քանի հոտ վերցնել, բայց քանի որ այդքան է շատ ստոյկի չի, չեմ գնա նորից վերցնեմ։ Արդեն եթե ինձ հետաքրքրի էլի կեղծ օծանելիք վերցնել, կրկնօրինակ կգնամ այդ 1350-անոցը կվերցնեմ, որովհետև նրա հոտը ավելի երկար էր մնում, ավելի ստոյկի էր։